հուլիսի 14-ին Տավուշում ծանր վիրավորում ստացած ժամկետային զինծառայող Արթուր Մուրադյանը հուլիսի 23-ին մահացել է։ Ադրբեջանի ղեկավարության սպառնալիքներն ու ռազմատենչ հայտարարությունները խաղաղ գործընթացը վերադարձրեցին 2016 թվականի ապրիլի դրություն, հայտարարել է ԱԳՆ խոսնակը։ Սահմանային բախումների հետևանքով վնասվել է 50 շինություն, 12-ում արդեն սկսվել են վերանորոգման աշխատանքները, տեղեկացրել է Հայկ Չոբանյանը։ Սոցցանցային իրականությունը ցնցում է պետականությունների և ավանդական քաղաքականության հիմքերը, հայտարարել է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Միեդը բավարարել է Գագիկ Խաչատրյանի դիմումը, ՀՀ կառավարությունից պահանջելով ապահովել անհապաղ բուժում։ ԱԺՆ նախագահը ստորագրել է սահմանադրական դատարանի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքը։ Կառավարությունը սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնին առաջադրել է Վահրամ Ավետիսյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի պատգամավոր Սերգեյ Բագրատյանը բարգավաճ Հայաստան խմբակցությունը լեկելու մասին գրությունը ներկայացրել ԱԺՆ նախագահին։ ԱՄՆ ներկայացուցիչների պալատն ընդունել է Արցախում ականաձերծման ծրագրի համար 1.4 միլիոն դոլար օգնություն տրամադրելու վերաբերյալ բանաձևը։ Ռուսաստանը հորդորել է Թուրքիային զսպվածություն ցուցաբերել հայ-ադրբեջանական հակամարտության հարցում։